Բարև ձեզ թանկագին բարեկամներ, սիրելի հայրենակիցներ, եթերում աշխարհակահաղական զարգերակն է։ Վերջի շաբաթը շատ հագեցած է եղել տարբեր աշխարհակահաղական զարգացումներով։ Իհարկե սկսենք մեր երկրին առնչվող հարցերից, թեպետ բոլոր գործընթացները այս կամ այն կերպ առնչվում են նաև մեր ազգային շահերի, մեր անվտանգության։ Անցած շաբաթվա թերևս ամենակարևոր իրադարձությունը եղել է Ռուսաստանի և Հայաստանի արտգործնախարարների հանդիպումը և հնչեցված մի շարք գաղափարներ։ Իհարկե հայ հասարակության մեջ բավականին ակտիվ է, երբեմն սուր է ընդունվել արտգործնախարար Լավրովի հայտարարությունները, որտեղ նա խոսել է որպես նախադեպ Դոնբասի, Կոսովոյի, Սերբերի, Արցախի հնարավոր կարգավորումների մասին, բայց այնուամենայնիվ նախ եւ առաջ մենք պետք է շատ սառնասրտորեն մոտենանք ցանկացած առաջարկին, հիստերիայի մեջ չմտնենք, բայց սկզբունքային ձևով պատասխանենք։ Մեր սկզբունքային պատասխանը մեկն է. Արցախը չի կարող լինել Ադրբեջանի կազմում, որևէ տարբերակով, անկախ նրանից, ով է այդ գաղափարը հնչեցնում։ Առավել ևս, որ Լավրովի խոսքերի մեջ կային բազմաթիվ տողատակեր, այսպես երբ որ նա խոսում է Դոնբասի մասին, փաստորեն ստացվում է այնպես, որ նույնիսկ Ուկրաինայում Դոնբասը ապագա չուներ։ Պատկերացնում եք, չէ՞, ուկրաինացիներն ու ռուսները գրեթե մի ազգ են, բայց չկա ապագա, քանի որ եթե ազգը կանգնում է ժողովուրդ ինքնորոշման իրավունքի ճանապարհին, հետ դարձ չկա։ Ինչ վերաբերում է Կոսովոյին, Կոսովոյի սերբերին, ապա ստեղ կա ևս մի նրբություն։ Փաստորեն Լավրովը ճանաչեց Կոսովոն որպես անկախ սուբյեկտ, իսկ Կոսովոն նույնպես իրականացել է իր անկախտելի իրավունքը ինքնորոշելու այդ ճանապարհին։ Հետևաբար շատ հանգիստ ենք, բայց սկզբունքային ձևով ասում ենք, մեզ համար Ադրբեջանում ապագա չկա։ Միգուցե նման հայտարարությունները արվում են, որ մենք ևս մեկ անգամ ընդգծենք այս կարևորությունը։ Առավել ևս, որ վերջի շաբաթվա ընթացքում բավականին տհաճ զարգացումներ տեղի ունեցան Ադրբեջանում, այսպես նախագահ Իլհամ Ալիևը այցելել է Արցախի հանրապետության օկուպացված մի շարք տարածքներ, մասնավորապես Թալիշ գյուղում մի շարք հայտարարություններ է արել, որտեղ նա ասում էր, որ Ղարաբաղը, Զանգեզուրը բուն ադրբեջանական հողեր են և ընդմիշտ լինելու են ադրբեջանական, իրենց ոտքը այստեղից դուրս չի գալու և այլն և այլն, կոչանելով ուրեմն ընդլայնել և վերադարձնել պատմական ադրբեջանական հողերը մայր Ադրբեջանի։ Ատելությունը ընդհանրապես հայերի նկատմամբ, որը սերմանվում է Ադրբեջանի գերագույն իշխանության կողմից, ներթափանցել է գրեթե բոլոր ոլորտները։ Այսպես թվում է, թե սպորտը, որը չպետք է ճանաչի սահմաններ, ազգություններ, կրոն և այլը, բայց հիշում ենք, որ վերջերս հայ մարզիկը հաղթանակ գրանցելով ադրբեջանցի մարզիկի նկատմամբ փորձել է սեղմել նրա ձեռքը, ադրբեջանցի մարզիկը ոչ միայն հրաժարվել է, այլ հարվածել է հայ մարզիկին։ Նույնը մի քանի օր առաջ արել է թուրք մարզիկը Թուրքիայից, այսինքն այդ ատելությունը ներթափանցվել է գրեթե բոլոր ոլորտներ։ Ավելին, վերջի շաբաթվա երևի ամենագարշելի, զզվելի դրսևորումը եղել է այն, որ այսպես կոչված էկոակտիվիստների շարքում ոմն մի կենդանի չի կարելի նման մարդուն կոչել, հայտարել է, որ Նովրուզ բայրամի ժամանակ պետք է հայերի սպանել և արյունը թատախել իրենց քյաբաբի հետ։ Ինչ կարելի է ասել այսպիսի մարդկանց, այսպիսի մտնոլորտում դասիրակված հասարակության մասին խոսելիս, ոնց կարող է Արցախը լինի նման երկրի կազմում, բնական է անհնարին է, և սա նաև մենք պետք է աշխարհով մեկ տարածենք։ Վերջի մի քանի օրերի ընթացքում հատկանշական զարգացումներ է տեղի ունեցել Ուկրաինայում, նախ ասենք, որ թեժմարտերը շարունակվում են, որոշ տեսանյութեր են տեղադրվել, որոնք ցույց են տալիս, որ Ուկրաինա մատակարարվում է արեմության այնպիսի զինատեսակներ, որոնց մասին նույնիսկ չեն են հայտարարում, և շատ հետաքրքրական մի շարք զարգացումներ ևս տեղի ունեցան, այսպես ցանցերում հրապարակվեց մի տեսանյութ, որտեղ հայտնի աղաբեկիչ Ահմեդ Զակաևը, չեչենական, կրակում էր ինչ-որ մի ուրեմն տեղում Լեհաստանում, հավանաբար փորձարկում էր ինչ-որ զենք։ Ասեմ, որ առհասարակ Ուկրաինայում պատերազմում են ռուսների դեմ ոչ միայն ուկրաինացիները,
Շատ են խոսում չեչենական, այսպես զորագնդերի մասին ռուսական բանակում, բայց խնդիրը այն է, որ բազմաթիվ ազգային փոքրամասնություններ պայքարում են նաև Ուկրաինայում ռուսների դեմ։ Այսպես նույն այդ չեչենական հատուկ նշանակության ստորաբաժանումը, որի հրամանատարն է Ահմեդ Զաքայևը, այնտեղ կա Ջախար Դուդայևի անվան բատալիոնը, Շեխ Մանսուրի անվան չեչենական գումարտակը, Դաղստանի Իմամ Շամիլի անվան գումարտակը, նորմանական գումարտակը, որի կազմում հանդես են գալիս արևմտյան երկրների, Շվեդիայի, Դանիայի, Լեհաստանի, Գերմանիայի, Իսպանիայի, Ֆրանսիայի, նույնիսկ Ավստրալիայի, Նոր Զելանդիայի, Հարավային Աֆրիկայի եւ այլ, Կանադա-Ուկրաինական բրիգադը, Ազատություն Ռուսաստանի գումարտակը, որը ռուսներից է բաղկացած, ռուս կամավորական կորպուսը, իմիջիալյոց հենց այդ կորպուսի ահաբեկիչներն են Բրյանսկում իրականացրել այդ գործողությունը հայտնի։ Փաստորեն մենք տեսնում ենք նույն ձեռագիրը, որը եղել է ժամանակին Գերմանիայում երկրորդ աշխարհամարտի ժամանակ, այսինքն տարբեր ազգային փոքրամասնություններ ընդգրկել Ռուսաստանի դեմ պայքարում։ Կան նաև բելարուսական, պահոնիա գումարտակը, այնտեղ նույնիսկ կարելական ազգային բատալիոն է մարտնչում։ Կարելները ընդհանրապես շատ խաղաղասեր ժողովուրդ են, բայց նույնիսկ իրենք են պայքարում, այսինքն Ռուսաստանի Դաշնությունից եկած մարդիկ են Ուկրաինայի բանակում, Ղրիմի բատալիոնը, Բաշկորտ բատալիոնը Բաշկիրիայից, Վրացական ազգային լեգիոնը, եւ բնական է նաեւ ադրբեջանցիներն են մարտնչում Ուկրաինայում ռուսների դեմ։ Մի չմոռանանք, որ ժամանակին 2020 թվականին, երբ որ այդ երրորդ Չարաբաստիկ պատերազմը ավարտվեց, ինչպեսի շնորհավորական ուղերձներ էր հղում Ալիևին, Ուկրաինայի նախագահ Զելենսկին։ Մենք նաև հիշում ենք, որ Ուկրաինայի տարբեր քաղաքներում պաստառներ են տեղադրվել, որ Ղարաբաղը դա Ադրբեջանն է։ Չմոռանանք այդ ամենը։ Վերջի շաբաթվա ընթացքում շիկացել են նաև Ռուսաստան արևմուտք հարաբերությունները, այսպես Ռուսաստանի պաշտպանության նախարար Շոյգուն հայտարարել է, որ Մեծ Բրիտանիայի կողմից Ուկրաինային տրամադրվելիք զինատեսակների, որում կա ուրան, մոտեցնում է միջուկային պատերազմ։ Արդեն նմանատիպ զենքեր են նույնիսկ ուրեմն մատակարարում Ուկրաինային։ Վերջի շաբաթվա թերևս ամենակարևոր գլոբալ տեսակետից աշխարհակական զարգացումը եղել է Չինաստանի ղեկավար Սի Ցզինպինի այցելությունը Ռուսաստանի Դաշնություն։ Շատ հետաքրքիր հանդիպումներ են ունեցել ջերմ մթնոլորտում, եկել են մի շարք կարևոր պայմանատվությունների։ Նախ եւ առաջ եւ Չինաստանը եւ Ռուսաստանը խոստացել են մեկը մյուսին օգնել իրենց ազգային շահերի պաշտպանության գործում աշխարհով մեկ։ Ռուսաստանը համաձայնել է նաեւ օգտագործել Չինաստանի ազգային տարադրամը Յուանը տնտեսական իր հարաբերություններում Լատինական Ամերիկա եւ Ասիայի երկրների հետ։ Սա ընդհանրապես նոր ворակ կարող է հաղորդել համաշխարհային այդ տնտեսական զարգացումներին։ Ռուսաստանը նաեւ կարևորել է Չինաստանի խաղաղ ծրագիրը Ուկրաինայի վերաբերյալ, ուկրաինական կարգավորման։ Ասեմ, որ այս հանդիպումները շատ բացասական արձագանք են ստացել արևմուտքում։ Այսպես Ջոն Կիրբին, որը պաշտոնաթող ադմիրալ է եւ հանդիսանում է պաշտոնային ազգային անվտանգության խորհրդի եւ Սպիտակ տան կարևորագույն պաշտոնյաներից մեկը, արձագանքել է այդ ամենին, մեղադրել է Ռուսաստանին եւ Չինաստանին միջազգային հավասարակշռվածությունը խախտելու մեջ, նշելով, որ Չինաստանը պետք է վերանայի իր քաղաքականությունը։ Նաեւ ընդգծել է, որ Չինաստանը, եթե զենք մատակարարի Ռուսաստանին, դա լինելու է այսպես անօրինական։ Ասեմ, որ դրանով ԱՄՆ պատասխանը չեզրափակվեց, վերջի շաբաթվա ընթացքում ԱՄՆ-ն եւ Ճապոնիան լայնածավալ ռազմածովային զորավարժություններ են իրականացրել մեծ քանակությամբ նավերի մասնակցությամբ։ Իսկ ԱՄՆ Խաղաղօվկիանոսյան նավատորմի հրամանատարը ադմիրալ Փափարոն հայտարել է, որ ամեն ինչ արվում է, որպիսի ԱՄՆ նավատորմը շատ սեղմ ժամկետներում կարողանա արևմտյան Խաղաղօվկիանոսյան այդ տարածաշրջանում հավաքի մի մեծ զորագունդ։ Նշեմ, որ Խաղաղօվկիանոսյան նավատորմը ամենախոշորն է ԱՄՆ-ում եւ մոտավորապես 60% նավատորմի բաժին է ընկնում այս ուրեմն զորախմբին։
Վերջի մի քանի օրերին հետաքրքրական զարգացումներ են տեղի ունեցել նաև Թուրքիայում, այսպես թուրքական խորհրդարանի արտաքին հարաբերությունների կոմիտեն դրական է գնահատել Ֆինլանդիայի անդամակցությունը ՆԱՏՕ-ին։ Իսկ Ֆինլանդիան վերջի օրերին բացել է ՆԱՏՕ-ի համար իր օթային տարածքը, որպեսզի հետախուզական թռիչքներ իրականացնի։ Շատ հետաքրքիր զարգացումներ տեղի ունեցան նաև Իրանում։ Ընդհանրապես Իրանը բավականին ակտիվ արտաքին քաղաքականություն է վարում։ Վերջի ամենակարևոր զարգացումները հետևյալն են. Նախ եւ առաջ Իրանը, Ռուսաստանը, Չինաստանը հերթական ռազմածովային զորավարժություններ են իրականացրել Օմանի ծոցում, եւ սա արդեն 2019 թվականից են նրանք իրականացնում, ելի մեծ քանակությամբ, այսպես զինտեխնիկայով, նավերով, ասեն, որ պլանավորվում է հաջորդ տարի էլ ավելի ընդլայնել եւ մասնակցությունը զինատեսակների տեսքով, ինչպես նաեւ այլ երկրների ներգրավումը։ Շատ կարեւոր նաև իրադարձություն տեղ ունեցավ Իրան-Իրաքյան հարաբերություններ։ Իրանը եւ Իրաքը ստորագրել են մի պայմանագիր, համաձայն որի Իրաքի եւ Իրանի սահմանը քրդական, ուրեմն ինքնավարության հատվածում պետք է շատ ավելի ուժեղ վերահսկվի, եւ իրանական կողմը պետք է օգնի Իրաքին այս ուղությամբ։ Սա բավականին հետաքրքիր զարգացում է, որովհետեւ Իրանը կասկածներ ունի, որ քրդերի քրդական շրջանի միջոցով Արևմուտքը եւ Թուրքիան փորձում են ներթափանցել Իրան եւ այնտեղ իրավիճակը ապակայունացնել։ Շատ հետաքրքիր զարգացում է։ Բավականին հետաքրքիր է նաեւ այն, որ Սաուդյան Արաբիայի թագավորը հրավեր է ուղարկել Իրանի նախագահին այցելել Սաուդյան Արաբիա։ Իրանի նախագահը ընդունել է այդ հրավերը։ Շատ հետաքրքիր զարգացումներ տեղի ունեցան նաեւ Սիրիայում։ Բաշար Ալ-Ասադը տիկնոջ հետ առաջին անգամ 2011 թվականից ի վեր պաշտոնական այցելություն է իրականացրել Արաբական Միացյալ Էմիրություններ։ Ինքը մենակ եղել է Էմիրություններում անցած տարվա մարտին, բայց այսպիսի խոշոր պատվիրակության հետ առաջին անգամ է։ Եվ ինչ է հետաքրքիր, Արաբական Էմիրությունների ղեկավարը հայտարել է, որ ժամանակն է Սիրիային վերադառնալ համաարաբական կառույցներ։ Այսինքն մենք տեսնում ենք իսկապես խորաթափանց փոփոխություններ, եւ Սիրիան արդեն նորից վերականգնում է իր ուրեմն երբեմնի մասնակցությունը ակտիվ արաբական կյանքում։ Հատկանշական զարգացում տեղի ունեցավ Աֆղանստանում։ Թալիբան վարչակարգը ակտիվ դիվանագիտություն է զարգացնում։ Մի քանի օր առաջ նրանք ընդունել են Ուզբեկստանի պատվիրակությանը։ Եվ ի՞նչն է հետաքրքիր, Ուզբեկստանի պատվիրակությունը շնորհավորել է Աֆղանստանին ամերիկացիների նկատմամբ տարած փայլուն հաղթանակի կապակցությամբ։ Բավականին հետաքրքիր է, սա ցույց է տալիս, որ Կենտրոնական Ասիան ուզում է Աֆղանստանի հետ հարաբերությունները զարգացնել, գոնե որպեսզի Աֆղանստանից վտանգ չսպառնի այդ երկրներին։ Եվ վերջում, թանկագին բարեկամներ, անդրադառնանք չճանաչված երկրներին։ Չճանաչված երկրները շատ ակտիվ քաղաքականություն են վարում, այսպես Թայվանը։ Թայվանի ներկայացուցիչները հանդիպեցին Պարագվայի նախագահի հետ և քննարկեցին երկկողմ հարաբերությունները։ Պարագվայը այն երկրներից մեկն է, որը ճանաչել է պաշտոնապես Թայվանը։ Իսկ շատ կարևոր հանդիպում տեղի ունեցավ նաև Թայվանում Գերմանիայի Դաշնության պաշտոնական պատվիրակությունը կրթության նախարարի գլխավորությամբ այցելեց Թայվան։ Այսպիսի բան չի եղել 26 տարվա ընթացքում։ Սա նշանակում է, որ իսկապես չճանաչված երկրները մեծ քաղաքականություն են վարում, և մենք պետք է դա ընդունենք և մատնանշենք ամենուր։ Ավելին, երկու նաև չճանաչված պետություն իրար հետ են հարաբերությունները խորացնում։ Խոսքը վերաբերում է Սոմալիլենդին և նույն Թայվանին։ Նրանք հանդիպել են, Թայվանի պատվիրակությունը այցելել է Սոմալիլենդ, տարբեր տնտեսական հարցեր են քննարկել։ Իսկ ինչ վերաբերում է Սոմալիլենդին, մի շատ հետաքրքրական իրադարձություն տեղի ունեցավ նաև այնտեղ։ Եթովպիայի դեսպանը այցելեց Սոմալիլենդ և իր հավատարմագրերը հանձնեց Սոմալիլենդի ղեկավարին։ Սա աննախադեպ երևույթ է, և ըստ որոշ վերլուծաբանների կարող է նաև Եթովպիան շուտով ճանաչի Սոմալիլենդի անկախությունը։ Այսինքն գործընթացները շատ դինամիկ են զարգանում։ Այսպիսին էին թանկագին հայրենակիցներ, մի շարք կարևոր իրադարձություններ, կհետևենք նրանց և կներկայացնենք ձեզ։ Մնացեք բարով, Աստված պահապան մեր երկրին ու ժողովրդին։